Եվ ինչ հիմքերով էին այդ ստուգումները, որևէ կասկածելի բաներ կային։ Գազպրոմ Արմենիա ընկերությունում կատարվում են ճակերտավոր ասած պլանային ստուգումներ, այսինքն 2018 թվականի հուլիսի 1-ից 2019 թվականի հունիսի 30-ն ընկած ժամանակահատվածի համար պետական եկամուտների կոմիտեն սույն թվականի հունիսին հրապարակել է ռիսկերի չափանիշների հիման վրա գնահատված ստուգման ենթակա հարկ վճարողների ցանկը, որտեղ եւ ընդգրկված է եղել Գազպրոմ Արմենիա ընկերությունը։ Ցանկից հետո առաջնահերթություններ կան սահմանված եւ ըստ էության երամշակային խմբավորվում է ստուգում անողների, ստուգման ենթակա հարկ վճարողների ժամանակացույցը եւ ըստ սահմանված ժամանակացույցի իրականացվում է բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության ստուգում։ Երեք արդյունքներ, այսինքն շարունակեմ, կարծում որ կանխեմ որոշ հարցեր։ Բյուջեի հետ փոխհարաբերությունների ճշտության ստուգման ընթացքում ստուգում իրականացնող հարկային ծառայողների կողմից որոշակի տեղեկատվություն է բացահայտվել, որը ներկայացվել է ՊԵԿ քնչական պարտություն, և հաղորդում է տրվել ՊԵԿ քնչական պարտություն հետագա ստուգումներ իրականացնելու համար։ Եվ այս պահին այդ հաղորդման հիման վրա քննիչի որոշմամբ հարուցվել է քրեական գործ։ Դրանք տեսեք, քանի որ քրեական գործ արդեն հարուցվել է, տեսեք, հարկերը մի վարկյան ասեմ, ուրեմն որոշակի վարկագից, որոշակի գործողություններ, որոշակի տնտեսական գործունեությանն առնչվող որոշակի գործարքներ, չէ՞, կամ ասենք հիմնական միջոցների կապիտալ շինարարության հետ կապված, կորուստների հետ կապված, որոնք առնչվում են գազի փոխադրման հետ, այդ տեղեկատվության առնչությամբ հայտնաբերվել են այնպիսի տեղեկատվություն կամ այնպիսի կասկածներ, որոնց վերաբերյալ անհրաժեշտություն է առաջացել ըստ ստուգողների այդ վարկագծին քրեա իրավական գնահատական տալու։ Դրանք ներկայացվել են մեր համապատասխան վարչությանը և քննիչի կողմից որոշում է կայացվել քրեական գործ հարուցելու վերաբերյալ։ Քրեական գործ հարուցելը դա ճակերտավոր ասած դեռևս դատավճիռ չի։ Քրեական գործի շրջանակներում այնպիսի գործողություններ պետք է կատարվեն, այսինքն քնչական գործողություններ պետք է կատարեն, որոնք որ հնարավոր չէ իրականացնել բյուջեի հետ փոխհարաբերություններ ճշտության ստուգման շրջանակներում։ Հետևաբար պլանային ստուգման ժամանակ հայտնաբերվել են որոշակի հանգամանքներ, որոշակի դեպքներ, որոշակի գործակներ, որոնց վերաբերյալ անհրաժեշտություն է առաջացել քրեա իրավական գնահատական տալու։ Ինչ ծավալի գումարի մասին են խոսքը կամ կասկածները։ Դրանք նախնական հաշվարկներ են, որոնք այս պահին ես չեմ հնչեցնի, որովհետև դա արդեն իսկ քնչական գործողության շրջանակներում համարվում է փակ տեղեկատվություն։ Պարոն Անանյան, հայտնաբերված այդ խախտումները, իրանք ինչ որ ձևով կապված եղել են սակագնի հետ և այդ հայտնաբերումները կարող են հետագայում ազդեցություն ունենալ սակագնի վրա։ Ձեր հարցը շատ խորը հարց է, որովհետև դա այդ հարցին պատասխանելու համար պետք է բոլոր գործողություններն ավարտվեն, որովհետև տեսեք, եթե խոսքը գնում է կորուստների վերաբերյալ, կորուստները դրանք հաստատվում են հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի կողմից և հանդիսանում են սակագնի մաս։ Նախ տեսեք, մենք ունենք մի քանի անհայտով հավասարում, եթե այսպես ասենք, նախ պետք է այդ կորուստները բնորոշվեն որպես ոչ տեղին կամ շինծու կամ ընդհակառակը ասվեն, որ այդ կորուստները իրականում տեղի են ունեցել։ Եթե կորուստները չեն տեղի ունեցել, բնականաբար սակագնի վերանայման առաջնություն հնարավոր է, որ տեղի ունենա, բայց դա արդեն պետական եկամուտների կոմիտեի գործառույթների շրջանակում չի։ Ես հնարավոր է, որ այս ստուգումները պայմանավորված են նրանով, որ այս փուլում քննարկվում է գազի սակագնի հարցը, և սա որոշակի առումով
սինխրոն հարց դրեցի, ոչ մեկը չընկալեցի։ Իմ հարցը չպատասխանեցի, ես գիտեմ, որ դա հանձնաժողովի հարցն է, ես ասում եմ այն հայտնաբերումները, որոնք որ արվել են, հա, ինչի հիմա վրա գործահարուցված, դրանք ինչ որ չափով առնչվել են սակագնի հետ, կարող են առնչվել, եկեք ասենք կարող են առնչվել, բայց այդպիսի շեշտադրում ես պահին չանենք, որտեղ նպատակադրումներ այդպիսին այս պահին չկան։ Ներեգություն, ձեր ասում եք։ Ես հարցնում եի, սա համընկնում է, թե այն փուլում է ստուգումները, որովհետև կարծիքներ են հնչում, որ սա որոշակի առումով ճնշում է, քանի որ ես փուլում սակագնի քննարկման, նոր սակագնի հարցն է քննարկվում, և սա կարող է դիտվել որպես ճնշում է ստուգումները։ Սա պատահականություն է, որովհետև եթե ասեմ պատահականություն է, ուրեմն ինչ-որ մի բան, ինչ-որ մի բանի հետ համեմատում է։ Եկեք ասեք, որ ձեր հարցը թողում եմ անպատասխան, որովհետև չեմ իմանում ինչ պատասխանեմ, որովհետև մենք անում ենք մեր գործառույթների շրջանակում մեր անելիքները։ Հաջորդ պլանը որ է։ Մենք նախինում դուք բազմիցս նաև ասուլիսների ժամանակ գազալցականների գործունեությունը ստուգումներ իրականացնելու ժամանակ մենք գազալցականների գործունեությունների որոշակի գազալցականների գործունեության զբաղվող հարկ վճարումների վերաբերյալ արդեն կան քրեական գործեր հարուցված, դուք բոլորդ գիտեք, մենք բազմաթիվ այդպիսի հնարավորություններ ենք ունեցել մեր գործընկերներին դրա մասին տեղյակ պահելու։ Հիմա տեսեք, ստուգումների ժամանակ կորուստներին առնչվող այն տեղեկատվությունը, որ մենք բացահայտել ենք, կարող է առնչվել գազալցակայանների գործունեության զբաղվող մնացած հարկ վճարողների գործունեությանը։ Այստեղ գազալցակայանների գործունեությունը եւ Գազպրոմ Արմենիայի գործունեությունը կարող է խաչվել։ Այդ բոլոր գնահատականները պետք է տա քնչական գործողությունների շրջանակներում համապատասխան գործողությունների արդյունքում ձեռք բերված տեղեկատվության վրա։ Երբ է վերջին անգամ իրական ստուգումներ իրականացվել։ Եթե չեմ սխալվում, 16 թվականի դեկտեմբերին։ Պարոնի եւ կոռուպցիոն դրսևորումների հնարավոր գազիշխարման ոլորտում, բնական գազիշխարման ոլորտում արդյոք հնարավոր է առնչություն ունենան տեխնիկի նախագահ Վարդան Հարությունյանը եւ Վախթանգ Միրոմյանը, ովքեր այսօր Գազպրոմն են պաշտում այդպես։ Գիտեք, այդպիսի հարցի եկեք ձեռնպահ մնամ որևէ պատասխան տալու, որտեղ մենք բազմիցս հայտարարել ենք, որ մենք մեր իրավասությունների շրջանակներում տալիս ենք հարկ վճարողի վարքագծի վերաբերյալ գնահատական, թե նախկին պաշտոնյաները, ներկա պաշտոնյաները, բաժնետերերը, ոչ բաժնետերերը, նրանց ներգրավվածությունը այս պահին նման խնդիր չկա կամ նման որևէ բան չկա, այսինքն չկա այդ առնչությունը բացահայտելու կամ արդեն բացահայտված լինելու որևէ հանգամանք։